Dino Gold Mining, canadacan հանքարդյունաբերական ընկերությունն ընդդեմ լուսանկարիչ բնապահպան Եղիան Ներսեսյանի դատական միստն այսօր հետաձգվեց։ Պաշտպանները վատարող չէին, ներկայացրել էին դիմում, որ հետաձգվի։ Դիմումը ընդունվեց, հետաձգվեց մինչև հունիսի 10։ Հանքարդյունաբերական ընկերությունը մեղադրում է բնապահպանին զրպարտության մեջ։ Եղիան Ներսեսյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ հայտարարել է, թե Dino Gold Mining ընկերությունը էլեկտրաշոկ է կիրառել իր աշխատակիցների նկատմամբ, որի մասին բնապահպանը տեղեկացել է լրատվամիջոցների հրապարակումներից։ Եղիայի խոսքերով ընկերությունը տարբեր ձևերով շահագործում է իր աշխատակիցներին։ Եթե մարդու աշխատավարձ չեն տեսել, քշեր աշխատանքն դա վատ բան չի, մահվան դեպքերը։ Հանքարդյունաբերական ընկերությունը չի ընդունում բոլոր այս մեղադրանքները և Եղիան Ներսեսյանից հերքում է պահանջում իր բարի համբավը վերականգնելու համար։ Մեր դիրքորոշումը մեկն է, ես չեմ հերքել։ Իսկ Dino Gold Mining-ի իրավախորհրդատուն այսօր հրաժարվեց ներկայացնել ընկերության պաշտոնական դիրքորոշումը հայցը առարկելու վերաբերյալ։ Ժողովուրդ ջան, ի՞նչ դիրքորոշում հայտնի։ Մեր դիրքորոշումները գրավոր ներկայացվել են, կողմին ներկայացվել են, միս դատական իստի ժամանակ կհրապարակվեն, կարծեմ լրատվական միջոցները ներկայգտնվեն և ամբողջը կլսեն։ Ինչպես նախորդ նիստերին, այսօր էլ Արաբկիր և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի դիմաց իրենց ընկերոջ շնաճակցելու են եկել մի խումբ բնապահպաններ։ Շուտով մենք կհրապարակենք նաև մի հավաքածու, այսպես ասած, այն բոլոր բացթողումների թերությունների, որը ունի Dino Gold Mining ընկերությունը։ Տաթևիկ Ազիզբեկյան, Արթուր Ղահրամանյան, IPF։